fost cartea lui Batman. Puțune Canel. Cartea Puțune Canel. Դուք տեսել եք ձեր մայրիկները գիրք կարդում են։ Այո, ո՞ւմ մայրիկն է գիրք կարդում։ Ո՞ւմ ուրիկ է, մաման կարդում է ինձ եկյատ, ես է քնում է։ Գիտես։ Որ ես փոքր եի, իմ մաման ինձ եկյատ է կարդում, ես էլ քնում եի։ Ես է փոքրությանը սենց է խոսում, ագու գագա։ Ինչ է կան գրքի մեջ։ Շատ ապրե։ Թալու բաներ։ Ժամը հարում, կատուն ջոն է։ Շուն է գլխի, գտակ չուն է։ Գտակը գիտեք ինչ է։ Գլխան չուն է։ Միան գիտեմ, այո, ոչ որ դյանց որդիք, ճանքին է մի կարան։ Կատուն գտակը կարեց, կատուն չկարեց։ Իսկ ինչու չկարեց։ Որտեղ դժվարա գտակ կարելը։ Հա, բայց նեղացավ, չէ՞ շունը։ Իսկ ինչի նեղացավ։ Որտեղ գտակը չի կարել։ Շուն։ Հա։ Դե հլը պատմի, ինչ կանեիր։